Բարի երեկո, աշխատանքը բացառիկ դերակատարում ունի մարդու կազմավորման և իհարկե զարգացման գործում։ Այն հանդիսանում է մարդու բավարար կենսամակարդակի ապահովման, ինքնազարգացման, նյութական և հոգևոր պահանջմունքները բավարարելու կարևորագույն և թերևս միակ միջոցը, որովհետև եթե չունես պապենական հարստություն, ապա դու պարտավոր ես աշխատել նախ գումար վաստակելու համար, երկրորդ քո մասնագիտական կրթությունը իրացնելու նպատակով և վերջապես իսկապես զարգանալու համար։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 32-րդ հոդվածը երաշխավոր որում է։ Յուրաքանչյուր ոք ունի աշխատանքի ընտրության ազատություն։ Տիրոջ և ծառայի հավերժական այս հարցին այն ժամանակ դեռևս անդրադարձել էր Հովհաննես Թումանյանը, իսկ մեր օրերում ցավոք սրտի հաճախ են խախտվում աշխատողի իրավունքները։ Որքանով է գործատուն պարտավորվածություն զգում աշխատողի նկատմամբ, որքանով է աշխատողը իրազեկ իր իրավունքներից և կարողանում է պաշտպանել ինքն իրեն, և հենց մարդկային գործոնի շնորհիվ այսօր կփորձենք հասկանալ, թե որտեղ են թերանում, թե պատկան մարմինները, թե գործատունները և թե իհարկե աշխատողները։ Մեր հաղորդաշարին դիմել էր մի քաղաքացի, Թամարը Ղազարյանը, ով աշխատել է ժամանակին դեղատանը, այնուհետև ազատվելով աշխատանքից գործատուն չէր ցանկանում նրան տալ աշխատանքային գրքույկն ու վերջնահաշվարկը։ Ամիս նրանց աշխատողը ստացավ իրեն հասանելիքը։ Ի վերջո ինչն էր պատճառը, ինչու էին խնդիրները, կիմանանք այսօր, հրավիրենք մեր առաջին հյուրերին։ Հայաստանի Հանրապետության առողջապահական պետական տեսչության աշխատանքային օրենսդրության նորմ մերի պահպանման վերահսկողության բաժնի պետ Վարազդա Դանիելյան, բարի երեկո, և զբաղվածության պետական ծառայություն գործակալության աշխատաշուկայի վերլուծության և կանխատեսման բաժնի գլխավոր մասնագետ Սվետլանա Օհանյան։ Շնորհակալություն գալու համար։ Պարոն Դանելյան, կարող եք, գիտեմ, որ քիչ թե շատ ծանոթ եք այս հարցին, կարող եք ասել ինչն էր խնդիրը և ինչն էր պատճառը, երբ մեզ դիմաց մարդը այս խնդրին առջև էր կանգնել։ Ինչու են գործատուները հիմնականում հրաժարվում տալ վերջնահաշվարկից։ Ասած նորմատիվ խախտումներ իրավակիրառական պրակտիկայում բազմաթիվ են, բազմաթիվ դիմումներ ենք ստանում այդ հարցով և աշխատում ենք, որպեսի թույլ տրված խախտումները օրենսդրության վերացնել և աշխատողի աշխատանքային խախտված իրավունքները վերականգնել։ Ինչ վերաբերում է դիմումատուին, ասեմ, որ դիմումատուն գրավոր դիմել է տեսչություն, որտեղ հայտնել էր, որ ազատվել է աշխատանքից, սակայն վերջին ամսվա 2013 թվականի դեկտեմբեր ամսվա աշխատավարձ չէր վճարվել, վարչական վարույթի ընթացքում վճարվել էր աշխատավարձը, և քաղաքացին երկրորդ դիմումն էր գրել, որ իմ աշխատավարձը վճարվել էր, այսինքն ըստ էության վերացել էր դիմումով ներկայացված պահանջը։ Գործատուն է պարտավոր արդյոք կանչել հրավիրել հետ իր աշխատողին նախկին, որպեսզի տա վերջնահաշվարկը, վերադարձնի գրքույկը և փակի բոլոր հաշիվները։ Թե աշխատողն է պարտավոր հետևել այդ գործընթացին։ Աշխատանքային օրենսգրքի 133-րդ հոդվածի համաձայն աշխատանքային պայմանագիրը լուծելու օրվա դրությամբ գործատուն պարտավոր է աշխատողին վճարել վերջնահաշվարկը, լրացնել և նրան վերադարձնել աշխատանքային գրքույկը։ Սա հստակ նորմի պահանջ։ Հիմա մյուս հարցը, եթե աշխատանքային պայմանագիրը չեն լուծարում, դա ինչ է նշանակում, որ մարդը փաստացի դեռ աշխատում է այնտեղ, որտեղ աշխատում է, և վճարը ստանում է, իհարկե չաշխատելով այնտեղ, նրա փոխարեն նրա անվան ներքո կարող են ստանալ գումար։ Նրա անվան ներքո չեն կարող, քանի դեռ աշխատանքային օրենսգրքի 103-րդ հոդվածի համաձայն գործատուն չի ընդունել աշխատանքային պայմանագիրը լուծելու վերաբերյալ հրաման, աշխատանքային պայմանագիրը շարունակվում է աշխատանքային հարաբերությունները։ Հիմա դուք նշեցիք արդեն մեզ դիմողի Թամարայի խնդիրը աշխատավարձի հետ կապված, բայց եթե ավարտվում է մարդու աշխատանքային ընթացքը և նրան արդեն տալիս են լուծարման այդ պայմանագիրը, վերջնահաշվարկը և աշխատավարձը վերջին ամսվա, արդյոք չպետք է վերադարձնեն աշխգրքույկը։ Միանշանակ, եթե դա նման օրենքով սահմանված այս պարտականությունը գործատուն խախտում է, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը նախատեսում է նաև վարչական տուժի միջոցներ, բայց քանի որ վարչական վարույթի ընթացքում տեսչությունը որպես վարչական մարմին չի տիրապետել այդ տեղեկատվությանը կամ այդ հարցով քաղաքացին չի ներկայացրել, հետևաբար այս մասով տեսչությունը գործառույթ չի իրականացրել։ Տիկին Օհանյան, սովորաբար աշխատանքի հետ կապված խնդիրներ ծագում են միջինից բարձր տարիքային խմբի մարդկանց մոտ, որոնք խոցելի խումբ են այսօր Հայաստանում, հիմնականում ձեզ ովքեր են դիմում, որ մասնագիտության տեր մարդիկ և ինչպիսի խնդիրներով։ Զբաղվածության պետական ծառայություն գործակալությունը հաշվառվել են շուրջ 64,700 աշխատանք փնտրողներ, նրանցից 55,900-ը գործազուրկներ են։
Հատկապես աշխատանքի տեղավորման հարցում մեծ խնդիրներ ունեն աշխատանքային փորձ ունեցող երիտասարդները, անմրցունակ անձինք աշխատաշուկայում և 55-ից բարձր տարիքի անձինք։ 55-ից բարձր տարիքի անձինք հիմնականում երկարատև գործազուրկներ են և երկարատև գործազրկության պայմաններում նրանք կորցրել են իրենց որակավորումն ու հմտությունները, իրենց մասնագիտությունը այլևս պահանջարկված չէ աշխատաշուկայում, գործատունել մյուս կողմից նախապատվությունը տալիս է երիտասարդ աշխատանքային փորձ ունեցող աշխատաշուկայում մոտիվացված մասնագետների, դրա համար դառնում են… Չի ստեղծվում արդյոք փակ համակարգ, որովհետև երիտասարդը, որը փորձառու չի, չէ՞ որ պետք է ունենա աշխատանք, որպեսզի դառնա փորձառու։ Դա գործատուի ցանկությունն է, իսկ մենք միայն միջնորդ կազմակերպություն ենք, ոչինչ անել չենք։ Իսկ փորձել եք արդյոք ուղղորդել ենթադրենք ասելով, որ կարող են մի քանի վերապատրաստման շնորհիվ այս լավ մասնագետը կրկին գա իր լաբորատորիա։ Այո, մենք դրա համար անցկացնում ենք վերապատրաստումներ, ին մասնակցում են հատկապես երիտասարդները, իսկ 55-ից բարձր տարիքի անձինք չեն ուզում վերամասնագիտանալ, քանի որ նրանք անթատ գործատուի մոտ գնալով մերժվում են, դառնում են ավելի պասիվ, և նրանք նախապատվությունը տալիս են այնպիսի աշխատանքների, որոնք մասնագիտություն չեն պահանջում, գնում են ցանկացած աշխատանքի։ Շնորհակալություն, թույլ տվեք ներկայացնել մեր տաղավարում ներկա հյուրերին։ Հայաստանի Հանրապետության առևտրաարդյունաբերական պալատի գործարար ուսումնական ծրագրերի ղեկավար Վահագն Հովանեսյան, բարի երեկո։ Հայաստանի արհեստագիտական միությունների կոնֆեդերացիայի նախագահի տեղակալ Բորիս Խարատյան, բարև ձեզ, և Հայաստանի արհեստագիտական միությունների կոնֆեդերացիայի աշխատակազմի իրավաբանական բաժնի պետ Միքայել Փիլիպոսյան։ Պարոն Փիլիպոսյան, երբ ձեզ են դիմում հաճախ, հա, ինչպիսի հարցերով են դիմում և արդյոք արմիությունը իրազեկում է աշխատողներին, առայն որ նրանք ի սկզբանե իրենց իրավունքներն իմանալով նույն վերջնահաշվարկը, նույն աշխատանքային գրքույկը և այդ բոլոր ընթացակարգերին լինեն ուշադիր։ Հիմնականում դիմում են աշխատանքային պայմանագրի կնքման, աշխատանքային պայմանագրի լուծման, փոփոխման հետ, հաջորդը դա լինում է աշխատավարձի հետ կապված հարցեր, հաջորդը դա ամենամյա արձակուրդների հետ կապված հարցեր, դա հաջորդը լինում է նաև այլ հարցերով, աշխատանքային ու արձակուրդի չվճարման, հետո նրա վերջնահաշվարկի հետ կապված, ինչպես մի քիչ առաջ նշեցի, և այլ հարցերով։ Մենք իհարկե այդ հարցերում միջամտում ենք, մենք իրավունք ունենք արմիություններ, միայն միջնորդություն ներկայացնելու։ Միջնորդության միջոցով մենք իհարկե լինում է, որ բազմաթիվ հարցեր լուծում ստանում են, օրինակ անմիջապես նույնիսկ գործադուի հետ, իսկ եթե չի հաջողվում մեզ նման ձևով լուծում գտնել, նու մենք իհարկե կա մեր աշխատանքի պետական տեսչությունը, մարմին, որը պետականորեն լիազորված է ինք անձամբ զբաղվելու այդ հարցերին և վերջնաշխող լուծումներ տալու։ Շնորհակալություն, պարոն Փիլիպոսյան, պարոն Խարատյան, ամեն օր կարելի է բախվել այն խնդրին, թե ինչպես է գործատուն շահագործում աշխատողին կամ ոչ ճիշտ կերպով նրան շահագործում, այսպես ասենք, որպեսզի կորեկտ լինի, և հաճախ աշխատողները իրենք էլ չգիտեն, որ նրանց շահերը չեն պահպանվում, չեն պաշտպանվում։ Այս առումով կարող է արդյոք արմիությունը կիրառել որոշ լծակներ և անմիջականորեն գործատուի վրա ազդեցություն ունենալ։ Այդ հնարավորությունը օրենսդրորեն ինքը չունի։ Կարող է միջամտել, կարող է միջնորդել, կարող է օժանդակել այս կամ այն աշխատողին իր վիճահարույց հարցի վերաբերյալ լուծում տալը ուղղությամբ, բայց անմիջականորեն այդ հարցը կարգավորելու համար գոյություն ունի երկու մարմին՝ Հայաստանի Հանրապետություն, դա նախկինում աշխատանքի պետական տեսչությունն է, և դատարան։ Մենք ցավոք չունենք արտադատական նման կարգի հարցեր աշխատանքային վեճերի ժամանակ, հա, անհատական աշխատանքային վեճերի մասին է խոսքը գնում, արտադատական լուծում տալու հնարավորություն, չնայած նման կարգ գոյություն ունի տարբեր երկրներում, որպիսի ավելի արդյունավետ լինի այդ վեճի լուծումը, թե գործատուի, թե աշխատողի համար, այնտեղ բազմաթիվ պատճառներ կան։ Մեր մոտ Հայաստանում բացակայում է աշխատանքի գինը, աշխատուժի գինը, եթե ամեն ինչը ունի հոսանքը, չգիտեմ, ջուրը և այլն ամեն ինչը ունի իր հիմնավորված գինը, հաշվարկված, մենք հաշվարկված աշխատանքի գին չունենք, աշխատուժի գին չունենք, բացակայում է, որտեղ մեր մոտ
աշխատանքի վարձատրության ամբողջ քաղաքականությունը կառուցվում է նվազագույն աշխատավարձի վրա, որը սահմանվում է օրենքով, իսկ նվազագույն աշխատավարձը իր մեջ չի պարունակում ոչ մի հաշվարկ։ Աշխատանքը պետք է նպաստի յուրաքանչյուր աշխատողի բարեկեցությունը ապահովելու, բավարար կենսամակարդակը եւ այլն եւ այլն։ Ընդ որում դա պետք է նշեմ, որ սահմանադրական իրավունք է, սահմանադրությամբ, բացի այն հոդվածից, որը դուք նշեցիք, կա նաև հոդված, որտեղ սահմանված է, որ յուրաքանչյուր ոք ունի բավարար կենսամակարդակի իրավունք իր եւ իր ընտանիքի համար։ Որն է այդ բավարար կենսամակարդակը, որի իրավունքը ունենք մենք բոլորս, ոչ ոք չի կարող պատասխանել, որովհետեւ բացակայում է։ Իսկ որն է այդ բավարար կենսամակարդակի իրականացման մեխանիզմը, որտեղ յուրաքանչյուր իրավունք, որը ամրագրված է սահմանադրությամբ, իր լուծումը ստանում է օրենքների միջոցով, նույնպես գոյություն չունի։ Եվ այստեղ արդեն սկսվում է ամբողջ այդ շղթան, որը եւ աշխատողին է բարդ իրավիճակի մեջ դնում, որը չի կարողանում իր պահանջները դնել, հա, այսօր 45,000 դրամ է, գիտեք, նվազագույն աշխատավարձը սահմանված ըստ օրենքի, բայց իրականությունը այլ է։ Նույնը վերաբերվում է գործատուին, որը համապատասխան վերաբերմունք է ցուցաբերում աշխատողի նկատմամբ։ Շնորհակալություն, իսկապես բավարար կենսապայմաններ ապահովելու համար նախ պետք է իմանալ գոնե բավարար չափով իմանալ պահանջները եւ սեփական իրավունքները։ Քանզի սեփական իրավունքների չիմացությունը բերում է գործատուի կողմից չարաշահումների, մասնավորապես խախտվում են անձի օրենքով նախատեսված հանգստի, պատշաճ վարձատրության եւ այլ կարեւորագույն աշխատանքային իրավունքներ։ Օրենքներից անտեղյակությունը կարող է նաեւ հանգեցնել աշխատողի կողմից իր պարտականությունները հստակ չի մանալուն, ինչը բնականաբար արդեն կառաջացնի աշխատողի անբարենպաստ վերաբերմունքը կամ ոչ բարենպաստ պայմաններ երկու կողմի համար էլ։ Ինչևից է օգտակար գործողության գործակից այս պարագային հաստատ կիչնի շատ ցածր սանդղակի։ Կարճատև դաթարից հետո կշարունակեմ։ Գործատուն տուգանվեց, բայց ինչով դրանով վերականգնվեց աշխատողի խախտված իրավունքը։ Հենդալստակ 230-ի։ Մի կոմից այո, գործարարի շահերն են, մյուս կողմից աշխատողի շահերը։ Շատ հաճախ գործատուն կանչում է, ասում է՝ դիմում գրի, քո հետ չեմ կարող աշխատել։ Պետք չի գրել։ Շատ հաճախ գրում են դիմումը, հետո գալիս են մեր մոտ, դիմումը գրել եմ, ստորագրել եմ, ոչինչ չես կարողանալ։ Գործատուն ուզում է, որ ինքը, հա, աշխատանքային օրենսդրության նորմերի կիրառքում ապահովի։ Բայց իրան սխալ ապատեղեկատվություն տալու, խորհրդատվություն տալու արդյունքում ունենում է փաստի առաջ։ Աշխատողների իրավունքների պաշտպանությունը ներկայումս Հայաստանում կարևորագույն սոցիալական խնդիրներից է, քանի որ երկրի սոցիալ-տնտեսական իրավիճակով եւ գործազրկության մեծ ծավալներով պայմանավորված աշխատողները հանդիսանում են ամենախոցելի խմբերից մեկը։ Այս տեսանկյունից կարևոր է, որ աշխատողները եւ տեղեկացված լինեն իրենց իրավունքներից եւ գոնե կարողանան դրանց գործնական կիրառությունն իմանալ, թե հնարավոր են օրենսդրական փոփոխություններ, թե ոչ, կիմանան քիչանց, իսկ այս պահին հրավիրենք մեր մյուս հյուրերին։ Իրավաբանական գիտությունների թեկնածու, Երևանի պետական համալսարանի դոցենտ Գևորգ Պետրոսյանին եւ AM իրավաբանական ընկերության իրավախորհրդ Թատու Աիդա Մոսոյանին։ Բարի երեկո։ Գևորգ, ինչ է կարծում, ինչ կտա մեզ օրենսդրական փոփոխությունը, եթե լինի այդպիսին, եւ գիտենք, որ գաղափարներից մեկը հենց դուք եք նախագծել, հետաքրքիր է, կան արդյոք հստակ հենց հայկական մենտալիտետի հետ կապված եւ մեր գործատուի աշխատանքային այս միջավայրի հետ կապված խնդիրներ, որոնք կարող են այդ օրենքով ուղղորդվել եւ կարգավորվել։ Դա ողջունելի նախաձեռնություն է, որ դրսեւորել են առանձին պատգամավորներ, եւ դրա իմաստը կայանում է հետեւյալում, որ որքան էլ պետական տեսչությունը, տեսչական մարմինները, որքան էլ արմիությունները հետեւողականություն են դրսեւորում չձևակերպված աշխատողներ չունենալու, գործատուների մոտ այդպիսի խախտումներ թույլ չտալու ուղղությամբ, այնուամենայնիվ վիճակագրությունը ցույց է տալիս, որ առայժմ մեր հանրապետությունում այդ գործընթացը տարածում ունի, բավականին տարածված է երևույթը, երբ որ աշխատողներին ինչ որ նկատառումներից հիմնականում հրացիչ իրավական պարտականություններից խուսափելու նկատառումով գործատուները չեն ձևակերպում։ Եվ այստեղ խնդիրը հարկերից խուսափելու։ Դրա համար ասացի, որոշակի դրամական պարտավորություններից խուսափել։ Այստեղ խնդիրը ունի երկու հետևյալ հիմնական իմաստը։ Ուրեմն կան հանրային իրավական հետևանքներ եւ կան մասնավոր իրավական հետևանքներ։ Հանրային իրավական հետևանքների մասը կարծես թե օրենսդիրը լուծել է, մասնավորապես Հայաստանի Հանրապետության վարչական իրավախախտումների մասին օրենսգիրքը պատասխանատվություն է նախատեսում այն գործատուների համար, այն պաշտոնատար անձանց համար,
համար, ովքեր փաստորեն անձանց առանց պատշաճ ձևակերպման ներգրավել են աշխատանքի։ Է ասենք թե պաշտոնատար անձը տուգանվեց եւ նրա համար պարտավորություն սահմանվեց ձևակերպել աշխատանքային հարաբերությունները, բայց մասնավոր իրավական մասը հետևանքների մնում է կամ լիովին չկարգավորված, կամ շատ թռուցիկ կարգավորված։ Հիմա ավելի կմանրամասնեմ, այսինքն գործատուն տուգանվեց, բայց ինչով դրանով վերականգնվեց աշխատողի խախտված իրավունքը։ Այստեղ առաջ է գալի նրա աշխատանքային ստաժը հաշվարկելու խնդիրը, նրա ենթադրենք հանգստի իրավունքը, որից չի օգտվել դրա փոխհատուցման խնդիրը, ենթադրենք դարձել է անաշխատունակ եւ պետք է անաշխատունակության նպաստ ստանալ պետությունից այդ խնդիրը, այսինքն գործող օրենսդրությունը ուղղակի չի պարունակում նորմ, առանձին նորմ, որը հստակ կարգավորում տա չձևակերպված աշխատողի խախտված աշխատանքային իրավունքների վերականգնմանը։ Մի թռուցիկ իրավանորմ կա, մասնավորապես գործող աշխատանքային օրենսգրքի 102 հոդվածի 3-րդ մասը, որտեղ ասում է, թե իբր գործատուները, ովքեր անօրինական կարգով աշխատողի ներգրավել են աշխատանքում առանց ձևակերպման, պարտավոր են հատուցել ոչ աշխատողների մեղքով պատճառը, այսպիսի մի թռուցիկ ձևակերպում կամ մի քիչ կներեք այդ եզրույթի համար խոճուս ձևակերպում, որը հստակ իրավական անորոշության տեսանկյունից խնդիրներ առաջացնում եւ հստակ դրանում չկա պատասխան, թե լավ, եթե բացահայտվում է, որ աշխատողը ներգրավել է անօրինական աշխատանքի առանց ձևակերպման, նրա խախտված իրավունքները ինչպես պետք է պաշտպանեն։ Եվ կարծում եմ այս նախագիծը այդ առումով բավականին առաջընթաց քայլ է եւ կնպաստի հանրապետությունում անօրինական կարգով աշխատանքի ներգրաված անձանց աշխատանքային իրավունքների պաշտպանությանը։ Շնորհակալություն, Գևորգ, այս պահին առաջարկում ենք դիտենք տեսանյութով, թե ինչպիսի փոփոխություններ է այն ենթադրում եւ ինչ բարեփոխումներ կարող է բերել։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, քանի որ նախորդ նստաշրջանից տևական ժամանակ է անցել, ես պարզապես շատ կարճ, ընդամենը 2-3 րոպեի ընթացքում կներկայացնեմ նախագիծը ինչ հարցերի կարգավորմաններ ուղված, մասնավորապես ամենակարևոր եւ կենտրոնական հարցը, որի կարգավորման ուղված է այս նախագիծը, փաստացի աշխատանքային հարաբերությունների կանոնակարգումն է։ Գաղտնիք չէ որևէ մեկիս համար, որ Հայաստանի Հանրապետությունում աշխատաշուկայում բազմաթիվ են դեպքերը, երբ առանց աշխատանքային պայմանագիր կնքելու մարդիկ աշխատում են, հաճախ ստանում են աշխատավարձ, երբեմն խնդիրներ են առաջանում աշխատավարձի ստացման հետ, վերջնահաշվարկի հետ կապված, եւ որ ամենակարևոր խնդիրն է, ի վերջո այդ փաստացի աշխատանքային հարաբերությունների պարագայում աշխատողը հայտնվում է ամենաոչ շահեկան վիճակում, որովհետև պարզապես նրա աշխատած տարիները ժամանակահատվածը չեն հաշվարկվում եւ ինքը հնարավորություն չունի հետագայում այլ աշխատանքի անցնելուց հետո կամ կապակցությամբ իր աշխատանքային ստաժը վկայակոչել։ Փաստորեն հնարավորություն է ընձեռվում առաջին անգամ այն մարդկանց, ովքեր առանց գրանցման կամ առանց աշխատանքային պայմանագրի են աշխատում, վերականգնել կամ, այսպես ասենք, փաստել իրենց աշխատանքային ստաժի առկայությունը։ Ինչու ենք վերնագրել Տերն ու Ծառան, որովհետև այսօրվա աշխատանքային պայմանները ցավոք սրտի առավել հիշեցնում են այս վիճակը, քան իրական աշխատանքային հստակ պայմանագրեր։ Մեր մյուս հյուրին, որին արդեն ներկայացրեցի եւս մեկ անգամ ներկայացնեմ, Հայաստանի Հանրապետության Առևտրաարդյունաբերական պալատի գործարար ուսումնական ծրագրերի ղեկավար Վահագն Հովանիսյան։ Պարոն Հովանիսյան, ինչ եք կարծում, հա, որոնք են հիմնական խնդիրները, որոնց հետ մենք բախվում ենք եւ արդյոք հնարավոր կլինի որևէ կերպ սրանք կարգավորել եւ շտկել։ Մենք հստակ 230 ունի։ Մի կողմից այո, գործարարի շահերն են, մի կողմից աշխատողի շահերը։ Շատ հաճախ նաեւ եւ աշխատողները չեն իրականացնում իրանց պարտականությունները, եւ ոչ մի գործարար ոչ մի անգամ չի դիմել ոչ դատական ատյաններ եւ ոչ առևտրաարդյունաբերական պալատ, նա փորձում է այլ ձև դա ուրեմն լուծել։ Մյուս աշխատանքի փորձի հետ կապված, ես կարծում եմ շատ արագ, շատ նորմալ է, որ ցանկացած մարդ, ցանկացած բիզնեսմեն ուզում է ունենալ ավելի փորձառու աշխատող։ Ինչ աշխատանքային փորձ, դա որոշակի կարողությունների եւ գիտելիքների համադրումն է, որի արդյունքում ինքը կատարում է գործը։ Եթե աշխատաշուկա մտած մարդը ունի այդ համադրումը, աշխատանքային փորձ հասկացողությունը ինքը վերանում է, եւ այսօր դուք գիտեք, որ զբաղվածություն եւ ակտիվ ծրագրեր է անում այդ ուղված, որ ճունեցող փորձը որոշակի պրակտիկայի անցնում եւ առնի եւ առան։ Այսօր կա աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունում, ուրեմն կենտրոն, մեթոդական կենտրոն, մասնագիտական
Անորոշման, որտեղ կարիերայի ուղղորդման մի ուղեցույց է, որտեղ աշխատանքային օրենսգիրքն է հենց բավականին լավ ներկայացված։ Ինչ եմ ուզում ասեմ, լավ մասնագետը նա միշտ կարող է գտնել իր տեղը աշխատաշուկայում և նա մրցունակա և գործատուն նման մասնագետի հետ միշտ կապում է պայմանագիր և պահպանում է դրան, ասենց օդու ջրի պես։ Եվ լավ բիզնեսմենները, ովքեր այդ նորմերը պահպանում են, իրանք իրենց թույլ չեն տա վատ վերաբերվել ուրեմն իրենց աշխատողներին, բայց ծերն ու ծառը հասկացությունը իսկապես դա շատ վատ ուրեմն դրույթ է, և այսօր մենք մեր պալատում, մենք նաև այդ էթիկանի կանոնակարգի շրջանակներում նաև ունենք բազմաթիվ դասընթացներ հենց բիզնեսի համար, որտեղ շատ դեպքերում նաև և բիզնեսը անտեղյակ է, թե ինչպես ճիշտ վարել ուրեմն իր աշխատանքային այդ իրավահարաբերական ուրեմն փաստաթղթերը, այսինքն նախևառաջ ես կուզենամ, որ ունի իրավական ուրեմն տեղեկատվական ինֆորմացիայի համալրում, մենք այսօր գիտեք գիտության նախարարության հետ շատ ուղղակի աշխատում ենք և պետական կրթական չափորիչներում, որտեղ որ բիզնեսը ներկայացված է, այնտեղ ուրեմն հենց մի բաժին կա, որը հենց վերաբերում է աշխատանքային օրենսգրքին, այսինքն ի սկզբանե ուսանողները պետք է իմանան իրանց ուրեմն իրավունքները և պարտականությունները նախքան աշխատաշուկա մտնելը, եթե մենք կարողանանք և լրատվամիջոցներով բարձրացնենք իրազեկման խնդիրը և իրազեկենք մեր երիտասարդներին, ես համոզված եմ, որ շատ դեպքերում և կխուսափենք դրանից։ Հայաստանի Հանրապետությունում ես չեմ տեսել որևէ գործատուի, որևէ համակարգ, որևէ ընկերություն, որը հավելավճար վարձատրի ավել ժամ մնացող աշխատողին, չեմ տեսել նման բան։ Որքան է օրենքով սահմանված աշխատանքային ժամը։ Ունենք օրենքով սահմանված շատ ժամ, 40 ժամ, օրական ինչքան է անում, եթե բաժնում։ Օրական 8 ժամ, եթե 5 օրի աշխատանքային շաբաթով է, եթե 6 օր է, ապա օրական 7 ժամ, նախահանգստյան օրը 2 ժամ պակաս, այսինքն որ 40 ժամը չլեռանա։ Երբևիցե չեմ տեսել նման բան, եւ երկրորդ բանը, ուսանողները, որոնք թիրախային կետում են այս ծանր խնդրի, երբ գնում են եւ դիմում են գործատուին, լինի մասնավորած թե պետական որևէ ծառայություն կապ չունի, նրանց արչեւ դրված է խնդիր ուղղակի ունենալ աշխատանք, եւ այստեղ արդեն նրանք չեն հետևում իրենց իրավունքներին։ Ավելին, երբևիցե որևէ օրինակ կա, որ աշխատողը ինքը իր կազմած պայմանագրով գնա գործատուի մոտ, կա նման նախադեպ։ Այո, այդպիսի դեպքեր կա, երբ որ գործատուն ճանաչում է, ասենք, իր ապագա կադրին և նրան է վստահում իրենց աշխատանքային հարաբերությունները կարգավորող հիմնական փաստաթղթի, ասենք, աշխատանքային պայմանագրի տեքստի ձևակերպումը, այլ է խնդիր, երբ որ դրանից հետո կարող է, ասենք, բանակցություններ լինեն որոշակի կետերի վերաբերյալ, բայց ես օրինակ չեմ կիսում ձեր ընդգծված վատատեսությունը առ այն, որ Հայաստանում չկա որևէ գործատու, որտեղ հավելավճար վճարի աշխատողին կամ արտաժամի աշխատանքի վարձատրություն, և չեմ կիսում այն տեսակետը, թե բոլոր աշխատողներն են, որ ուղղակի ճարահատյալ համաձայնում են գործատուի կոմից առաջարկված ցանկացած պայմանը։ Ես ասացի բոլոր աշխատողները, ես ասացի հիմնական և ուսանողները։ Կա, ձեր ասաց երևույթը անշուշտ կա։ Իսկ առաջին մասով ես ուրախ կլինեմ, եթե հենց հակառակը կարողանանք համոզել։ Եթե անհրաժեշտ է, նաև կարող են փաստեր վկայակոչել, այլ է խնդիրը, որ որոշ գործատուներ զլանում են իրենց պարտականությունները կատարելուց, բայց ասել, թե Հայաստանում չկա գործատու, որտեղ վարձատրվի արտաժամյա կամ հավելյալ աշխատանքը, ես այդ կարծիքը կիսել չեմ կարող։ Ես ինչևիցե դա դրա հետ երբևիցե չեմ առնչվել, ոչ անձամբ, ոչ իմ ընկերական միջավայրում, ոչ այն մեծ հասարակական միջավայրում, որը ունեմ, ինչևից է, պարոն Խառատյան, հավելում եք։ Իհարկե կան և շատ պարտաճանաչ գործատուներ, որոնք նույնիսկ մեր իրավաբանական ծառայության հետ խորհրդակցում են այս կամ այն գործողությունը ինչպես իրականացնել, որպեսզի օրենքի սահմաններում տեղավորվի, կա և լրիվ հակառակը, այսինքն այն բազմազանությունը, որ տեղի է ունենում և գոյություն ունի մեր հասարակության մեջ, տեղափոխված է նաև աշխատանքային հարաբերությունների վրա, որովհետև աշխատանքային հարաբերությունները ինչ են իրենից ներկայացնում, դա մեր բոլորի հարաբերությունների մի մասն է, ուղղակի այդ աշխատանք կատարելու ընթացքում, նույն հարաբերություններն են, և այստեղ շատ հաճախ գործում են այն օրենքները, որոնք գործում են ընդհանուր հանրության համար, և շատ հետաքրքիր մի հետազոտություն էր, 2-3 տարի առաջ երևի Baker Tilly կազմակերպությունը կատարել էր հետազոտություն, թե ինչպես են գործատուները ինչ հիմքերով են համալրում իրենց աշխատողներին, առաջի տեղում էր գտնվում հայտարարություն տալու միջոցով, երկրորդ տեղում նշված էր անձնական կապերի միջոցով, աշխատանքային հարաբերությունների ծագման հիմքում փաստորեն դրված է անձնական կապերի
և անձնական, ասենք, հարաբերությունների... Դե դա էլ համարվում է երաշխավորություն, որոշ չապով։ Դա որոշ չապով երաշխավորություն է, բայց դա արդեն երկրորդ տեղն է դնում, օրենքը, իրավական ակտերը, օրինականությունը և այլն և այլն։ Մենք մի կարևոր խնդիր ունենք, ներողություն, մեր գործող աշխատանքային օրենսգիրքը չի կանոնակարգում աշխատանքային պայմանագիրը չկնքելու, այսինքն մերժելու պարտավորությունը։ Օրինակ Ռուսաստանի Դաշնության աշխատանքային օրենսգրքում, եթե չեմ սխալվում, 64-րդ հոդվածում նշում է, որ գործատուն պարտավոր է հիմնավորել աշխատանքային պայմանագրի չկնքումը։ Մեր օրենսդրության մեջ այդպիսի բան չկա, իսկ եթե մի բան նախատեսված չէ մի պարտականություն օրենքով, ապա սահմանադրության 42 և իրավական ակտերի մասին օրենքի 68 հոդվածը արգելում են դա պահանջել որևէ սուբյեկտից։ Այլ է խնդիրը, երբ որ նորից գործատուն ազատ է պայմանագիր կնքելու և չկնքելու հարցում։ Պարոն Խառատյանը որ ասաց, այո, աշխատանքային օրենսգրքի 86 հոդվածը գործատուին իրավունք է վերապահում, ինչպես ուղղակիորեն առանց մրցույթային կարգի, այնպես էլ մրցույթ հայտարարելու միջոցով համալրել իր մոտ առկա թափուր կամ նոր ստեղծվող աշխատատեղերը։ Բայց առ այսօր մեր օրենսդրությունը չի պարտավորեցնում որևէ գործատուի հիմնավորել մերժումը։ Ես կարծում եմ, որ այդպիսի նախաձեռնությունը ուղղակի կլինի ողջունելի, դրանում նաև մենք փաստորեն կարողանանք ամրապնդել երաշխավորված աշխատանքի իրավունքի հիմքերը։ Դա նաև հարգանք է քաղաքացու նկատմամբ, երբ որ դու թեկուզ մերժում ես նրա այդ պայմանագիր կնքելը, բայց դու դա պատճառաբանում ես, ոչ թե դիմումը կներեք, շպրտում ես մի կողմ, թողնում ես անհետևանք, իսկ քաղաքացին, քանի որ այդ հարաբերությունների նկատմամբ չի կիրառվում վարչարարության հիմունքների և վարչական վարույթի մասին օրենքը, այսինքն պարտականություն չկա սահմանող, որ դու նրան պատասխանես, այդպես էլ մնում է անպատասխան, դա ուրիշ հարց։ Այ դա կարող է զսպաշապիկ հակցնել որոշ գործատուների, ովքեր արհամարանքով են վերաբերում աշխատանք հայցող քաղաքացիներին։ Շնորհակալություն Կարճատև դադարից հետո կշարունակենք մանրամասնել։ Շատ հաճախ գործատուն կանչում ասում, դիմում գրի, քո հետ չեմ կարող աշխատեմ։ Պետք չի գրել։ Շատ հաճախ գրում են դիմումը, հետո գալիս են մեր մոտ, դիմումը գրել եմ, ստորագրել եմ, ոչինչ չես կարողանում։ Ես կարծում եմ, այստեղ նույնպես կան բավականին դժվարություններ։ Գործատուն ուզում է, որ ինքը, հա, աշխատանքային օրենսդրության նորմերի կիրարկում ապահովի, բայց իրան սխալ ապատեղեկատվություն տալու, խորհրդատվություն տալու արդյունքում ունենում է փաստի առաջ։ Աշխատանքային պայմանագիր աշխատողի իրավունքներ, որքանով են նրանք պաշտպանված և արդյոք կարող են օրենսդրական որոշ փոփոխություններ այս դաշտը իսկապես կարգավորել, այդա որպես նաև իրավաբան և իրավախորհրդատու կարող եք ասել, արդյոք օրենսդրական այս փոփոխությունները կարող են օգնել, որպեսզի հետագայում աշխատողը կարողանա պաշտպանել իր շահելը և կանխավ ձևակերպել իր պայմանագիրը կամ իրեն հարմար պայմանները։ Նախ նշեմ, որ գործող օրենսդրության համաձայն աշխատանքային հարաբերությունները ծագում են գրավոր աշխատանքային պայմանագիրը գրի հիման վրա, այսինքն կամ պետք է լինի գրավոր աշխատանքային պայմանագիր, կամ դրան կարող է փոխարինել նաև աշխատանքի ընդունման հրամանը։ Դրանց որևէ մեկի առկայությունը արդեն հիմքի աշխատանքային աշխատանքային հարաբերությունների ծագման համար։ Սակայն բոլորս գիտենք, որ բազմաթիվ են այնպիսի դեպքերը, և աշխատողը բազմաթիվ տարիներ աշխատում է մի կազմակերպությունում, սակայն նա փաստացի որպես աշխատող այդպես չի ձևակերպվում և նրա հետ չի կնքվում աշխատանքային պայմանագիր։ Ուստի համաձայն աշխատանքային օրենսգրքի և վարչական ևախախտումների մասին ՀՕ օրենքի դա համարվում է անօրինական աշխատանք։ Այսինքն, օրենսդրական նախագիծը նպատակ ունի կարգավորելու ստվերային աշխատաշուկան, այսինքն պայքարի դրադեմ, ինչը դա իրենից ներկայացնում, օրենսդրական նախագծի համաձայն աշխատողը կարող է դատական կարգով փորձել հիմնավորել իր աշխատելու փաստը։ Այսինքն, աշխատողը կարող է դիմել դատարան, և եթե դատարանը հաստատված համարվի, որ աշխատողի և գործատուի մեջ առկա է փաստացի աշխատանքային հարաբերություններ, ապա դա կհաշվարկվի աշխատողի աշխատանքային ստաժում։ Ինչով կարծում եմ, ինչ որ չափով կփորձի պայքարել ստվերային աշխատաշուկայի դեմ։ Շնորհակալություն, պարոն Դանելյան։ Շատ ես էլ եմ ողջունում աշխատանքային օրենսգրքում կատարող այս փոփոխության նախագիծը, բայց նաև միանշանակ ես համոզված եմ հետևյալում. միայն աշխատանքային օրենսգրքում կատարող այս փոփոխությունը դեռևս բավարար չէ չձևակերպված աշխատողների հարցը համարել իրավական դաշտում լուծված, որովհետև այս հարցի հետևանքով նաև որոշակի այլ օրենքներում պարտադիր պետք է փոփոխություն կատարվի, ես բերեմ մեկ օրինակ։ Վարչարարության իմունքների և վարչական վարույթի մասին օրենքի 43-րդ հոդվածը հստակ սահմանում է, որ անձը, որը դիմում է վարչական մարմնին, իր նպատակամբ բարենպաստ վարչական ակտ ընդունելու, այսինքն քաղաքացին առարկայական ներկայացնում, դիմում է տեսչություն, որ ես փաստացի աշխատել եմ այս կազմակերպությունում,
իմ իրավունք խախտվելա։ Ապացուցման բերը ըստ օրենքի կրումը քաղաքացին, այսինքն քաղաքացին պետք է բերի ապացույց ներկայացնի վարչական մարմնին, դա ուղղակի կամ անուղղակի շորապացույցներ, որ ինչ որ շրջանում ես աշխատանքային հարաբերությունների մեջ եմ գտնվել գործատուի հետ։ Շատ դեպքերում ես կիրառական պրակտիկա ես կարող եմ ասել, որ ընդհանրապես որևէ ապացուցողական նշանակություն ունեցող փաստական հանգամանք ոչ մենք ենք կարողանում ձեռք բերել, ոչ քաղաքացին է կարողանում։ Այսինքն դա լատենտային ինչ-որ խախտում է, թաքնված, որ գիտի միայն գործատուն և աշխատողին։ Ընդ որում, նման դրույթ պարունակում է նաև քաղաքացիական դատավարության օրենսգիրքը, երբ քաղաքացին դիմում է դատարան, ինքն է ապացուցելու։ Այսինքն այստեղ միայն նշել, որ աշխատանքային օրենսգիրքը ճանաչի նման փաստը, սա դեռևս չի նշանակում, որ սրանով լուծվեց ամբողջական հարցը։ Թույլ տվեք ընթերցել Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի 113-րդ հոդվածը, որը հնարավորություն է տալիս լուծել աշխատանքային պայմանագրի արտադրության ծավալների տնտեսական տեխնոլոգիական աշխատանքի կազմակերպման պայմանների փոփոխմամբ պայմանավորված աշխատողների քանակի կամ հաստիկների կրճատման դեպքում։ Պրակտիկայում այս հիմքը լայնորեն օգտագործվում է աշխատանքից ազատելու համար եւ ավելի վատ տարբերակ գործատուն որոշ դեպքերում կարողանում է արհեստականորեն փոխելով հիմքը, հաստիկացուցակը, նաև հաստիկների անվանումները, գործառույթները, պայմանագրի տեսակներն անգամ փոխելով կարողանում է վերափոխել իր պարտավորությունները աշխատողի նկատմամբ։ Անգամ վերջնահաշվարկն է դեպքում փոխվում, արձակուրդը ամենամյա եւ բոլոր հնարավոր տարբերակներ, ճիշտ եմ թե ոչ։ Էս էլ գոնե օրենքը կա, բայց էլի հնարավոր է այսպես շուտ։ Ուրեմն իրավագիտությունը, հարուստ գիտությունը իրավագիտության մեջ չկա, բառը չկա, պարզապես պետք է գտնել որտեղից է պետք։ Հավելեմ պարոն Դանելյանի ասացին, նախ միայն դատական կարգը, ես եթե չեմ սխալվում, նախագիծը այդպես է, որ դատական կարգով հաստատված է։ Ես կարծում եմ, այստեղ նույնպես կան բավականին դժվարություններ։ Ինչու՞, որովհետև Հայաստանի Հանրապետության գործող քաղաքացիական դատավարության օրենսգիրքը նախատեսում է քաղաքացիական գործերի քննության ողջամիտ ժամկետներ, բայց պրակտիկորեն ես նաև որպես դատական պրակտիկային քաջատեղյակ մարդ պնդեմ, որ մեկ աշխատանքային վեճը, եթե 3 ացյաններ քննում է, ասենք ընդհանուր իրավասության դատարան վերաքննիչ եւ վճարապետ, առնվազն 1 տարի տևում է։ Կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ ոչ միայն սահմանել դատական կարգով հաստատված է, այլև տեսչական մարմնի կողմից հաստատված է, որովհետեւ այո, վարչական կարգով, այլև տեսչական մարմինը ավելի օպերատիվ արագ կարող է արձագանքել հանգամանքներին եւ իր որոշմամբ հաստատված համարել, որ այո, այս քաղաքացուն ներգրավել են անօրինական աշխատանքի եւ ինքը պարտավորություն սահմանի գործատուի համար պատշաճ ձևակերպում սահմանելու, կամ քաղաքացին թող ինքը ընտրի, արդյոք վարչական կարգով է գնում իր իրավունքների պաշտպանության, թե դատական կարգով։ Միայն կապել ներողություն միայն դատական process-ի հետ, դա նշանակում է առնվազն 1 տարի քաղաքացին դատարաներում չարչարվի ապացուցել իր դիրքորոշումը եւ ինչպես Գևորգ, մարդիկ նաեւ մնում են գերի լինելով այդ խնդիրների հորձանուտում, որովհետեւ վախեր ունեն եւ իրազեկ չեն եւ շատերը նաեւ գրագետել չեն այդ հարցում, որպեսզի իմանան ինչպես պաշտպանել։ Հիմա տեսեք, նորից ասում ենք իրավաբանական ծառայություն ու գնում ենք հերո, այդ մարդը չունի իրավաբանական ծառայության դիմելու։ Մարդիկ չգիտեին մինչեւ վերջերս, որ կան արհեստական միություններ, մենք փորձում ենք իրազեկել։ Տվեք 5 ռեալ խորհուրդ, որը կարող է աշխատողին, նույն կերպ նաև գործատուին, բերել հարմար պայմանների, որպեսզի կանխենք աշխատողի շահագործումը եւ գործատուի անբավարար վերաբերմունքը կամ նրա չբավարարված լինելը, հա։ Շնորհակալություն։ Առաջին, ունենալ օրենքներ, որոնք հաշվեն առնում մեր իրականությունը, այսինքն իրավական որոշակյության եւ կանխատեսելիության։ Դա ես որպես աշխատող այդ օրենքները չեմ կարող ստեղծել։ Չէ, ուրեմն աշխատող չի կարող գործող օրենքների շրջանակները։ Գործող օրենքների շրջանակները, ուրեմն տեսչական մարմինները հետևողական լինեն։ Ես հիմա որ ասում չեմ ասում։ Մինչև տեսչական մարմին աշխատող, ես աշխատող եմ, տեսչությունում չեմ է։ Աշխատող եմ։ Այո։ Համեմատության համար ասեմ, ներողություն, նախկին քրեական օրենսգրքում հոդված կար աշխատողին ապօրինաբար աշխատանքից ազատելու համար քրեական պատասխանատվություններ սահմանած։ Հիմա այդ նորմը չի գործում։ Հեչ պարտադիր չի խիստ պատիժ, բայց միայն քրեական պատասխանատվության ենթարկվելու գաղափարի դիտակցում արդեն համապատասխան անձանց հեռու կպայի իրենց ապօրինի մտադրությունները իրացնելու կամ կփոխեն զարտուղի ճանապարհներ գտնել։ Պարոն Խարատյան, աշխատողների համար առաջինը անպայման ձևակերպեն իրենց հարաբերությունները պատշաճ ձևով գործատուի հետ։ Պատշաճը ո՞րն է։ Պայմանագիր։ Պայմանագիր, գրավոր պայմանագիր։ Գրավոր պայմանագիր կամ հրամանի պատճեն պահանջեն գործատուից։ Մեկ օրինակը գործատուն պարտավոր է տրամադրել աշխատողին։ Առաջինը։ Երկրորդը։ Շատ հաճախ գործատուները պայման են դնում։ Արի տենանք ոնց է ստացվելու կոմոդ։ Փորձաշրջան։ Եվ աշխատին տեսնենք։
Փորձաշրջանը նույնպես պետք է ձևակերպվի պատշաճ ձևով, այսինքն կամ հրամանով, կամ աշխատանքային պայմանագրով։ Անկամ եթե չի ֆինանսավորվում։ Ոչ, տեսեք, նույն կերպ, ինչպես որ աշխատանքային պայմանագիրը, փորձաշրջանը նույնպես պետք է եւ վարձատրվի եւ արձակուրդի իրավունքից օգտագործի արձակուրդի իրավունքը աշխատողը եւ այլն։ Բոլոր այն իրավունքները եւ պարտականությունները, որոնք տարածվում են հիմնական աշխատողի վրա, պետք է տարածվեն նաև փորձաշրջանի ժամանակ։ Շնորհակալություն։ Հաջորդը, երրորդը։ Ֆիլիպոսյանը կարող է շարունակել, ասեք։ Երրորդը, գոյություն ունի երկու տեսակի աշխատանքային պայմանագիր Հայաստանի Հանրապետությունում, որոշակի ժամկետով եւ անորոշ ժամկետով։ Շատ հաճախ գործատուները կնքում են աշխատանքային պայմանագիր մշտական աշխատանք կատարելու դեպքում որոշակի ժամկետով։ Եթե իր մոտ գոյություն են ունենում, հա, այդ ընթացքում, աշխատանքի ընթացքում, աշխատանքային պայմանագրի հետ կապված փոփոխման, լուծարման հետ կապված երբեք չստորագրի դիմում։ Շատ հաճախ գործատուն կանչում է, ասում է, դիմում գրի, քո հետ չեմ կարող աշխատեմ։ Պետք է ազատվենք։ Թող չգրի։ Պետք չի գրել։ Շատ հաճախ գրում են դիմումը, հետո գալիս են մեր մոտ, դիմումը գրել եմ, ստորագրել եմ, ոչինչ չես կարող անել։ Բայց շատ հաճախ ստորագրում են չիմանալով, որ դա դիմում է կամ ինչի համար է նախատեսված։ Պետք է իմանան, պետք է իմանան եւ չստորագրեն նման դեպքում այդ դիմումը։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան։ Նախ եւ առաջ պետք է փոխել մարդկանց մեջ մտածելակերպը։ Այսինքն 10-ից 9 համաձայնա 25% չվճարել 30% սոցիալական հարկը, 15% ավել ունենալ գումարը եւ աշխատել ոչ իրավական պայմաններում։ Դա համարում եք խնդիրն է։ Երկրորդը, խթանել որպեսզի գործազրկության նվազեցում գնա, այսինքն այդ մեծ գործազրկների բանակը, որոնք շուկայում մրցակցում են, դա թույլ է տալիս, որպեսզի գործազրկուն շատ հեշտ ընտրություն կատարի։ Երրորդը, շատ կարևորը կլինի նաև փոխ տեսչական, ուրեմն մասը ապահովել։ Օրենքը պետք է վերահսկվի, բայց օրենքը պետք է գործի բոլորի համար, որովհետև ցանկացած մարկային ռեսուրս դա լրացուցիչ ծախսա բիզնեսի համար։ Եթե օրենքը պիտի կիրառվի, բոլորի հանդեպ կիրառվի, հստակ կիրառվի, եւ չորրորդը դա իրազեկվածությունը բոլոր մակարդակներում, այսինքն աշխատողը եւ բիզնեսը, իրանք երկուսն էլ պետք է իմանան, թե ինչ ուրեմն իրավահարաբերությունները գոյություն ունեն իրենց միջեւ։ Շնորհակալություն, պարոն Դանելյան, ամփոփենք։ Նշվեց հիմնականում այն բոլոր հարցերը, որոնք աշխատողը պետք է տիրապետի, ես միայն ցանկանում նշել աշխատողի իրազեկվածության աշճանի բարձրացումը, որովհետև այսօր իրականության մեջ իրոք աշխատողներ իրազեկված չեն իրենց իրավունքներին։ Հիմա այս տեսակետից, օրինակ, տեղեկությունը ձեռնարկել ամիջոցներ, ներկայումս հիմա մենք պատրաստում ենք մեր էլեկտրոնային կայքը, որի նպատակներից մեկը հենց աշխատանքային իրավունքների վերաբերյալ իրազեկվածության աշճանի բարձրացումն է։ Իսկ գործատուների մասով ես հետևյալը կասեմ։ Ստե քիչ առաջ նշվեց իրավունքների խախտումների վերաբերյալ։ Կան նաև կան բարեխիշ գործատուններ, կան գործատուններ շփոթության մեջ ընկած, ասեմ ինչից է սա գալիս։ Երբ որ ստուգումների վերահսկողական գործառույթների իրականացման ընթացքում գործատուին առաջադրում է պահանջներ օրենսդրության խախտումների վերաբերյալ, բանի սպառումը, եւ դա իրականության մեջ էլ կան, մեր իրականության մեջ կան կազմակերպություններ, կան մարդիկ, որոնք ոչ թե խորհրդատվություն են տալիս, այլ ապատեղեկատվություն են տարածում գործատուների համար, սխալ տեղեկություն են տանում, թե օրենսդրական նորմը այս ձև կիրառես, ճիշտ կանես, բայց տեսչական մարմինը գնում է տեսնում ակնհայտ խախտում արել։ Հիմա գործատուն ուզում է, որ ինքը, հա, աշխատանքային օրենսդրության նորմերի կիրարկում ապահովի, բայց իրան սխալ ապատեղեկատվություն տալու, խորհրդատվություն տալու արդյունքում ունենում է փաստի առաջ։ Ես ուղղակի կցանկանամ բոլոր գործակցություններին տեղեկացնել հետևյալը։ Կան կառավարության որոշումներ, նորմատիվային փաստաթղթեր, կա այսօր օրենքով սահմանված խորհրդատվություն տրամադրող մարմին, որը նաև վերահսկողություն իրականացնող մարմին է։ Այս համագործակցության վերահսկողություն իրականացնող մարմինի հետ համագործակցության ոլորտում ես վստահ եմ, խախտումների մեծ մասը էապես կնվազի։ Իսկ աշխատողներին խորհուրդ կտամ երբեք չխուսափել կամ ինչ-որ կերպ վախենալ բառը մի քիչ լավ չի, հա,
միշտ դիմել իրենց իրավունքների պաշտպանության հարցում։ Այ հենց սրանից էլ ես կկարչեմ ամփոփելով եւ վերելով փակմանը։ Այո, չվախենալ, չվախենալ կորցնելուց այդ աշխատանքը, որը հնարավոր է, չվախենալ դատարաններում քաշքշուկի ենթարկվել, չվախենալ եւս մեկ անգամ կարդալու օրենքը, որովհետեւ այն կարող է ձեզ շատ օգտակար ծառայություն մատուցել, չվախենալ ուղղակի խորհուրդ հարցնել լավ ճիշտ մասնագետներից, չվախենալ առհասարակ եւ փորձել պաշտպանել իրավունքները կամ ավելի ճիշտ է լինել իրազեկ կանխելով առաջացող խնդիրները։ Այսպիսով կարելի է փաստել, որ աշխատանքային իրավունքների պաշտպանության մեխանիզմներ կան, պարզապես պետք է դրանք ճիշտ կիրառել։ Եղեք առողջ, եղեք լավատես եւ իհարկե եղեք ուրախ, որպեսզի ձեր իրավունքները չոտնահարվեն։ Կհանդիպենք։